Ժողովրդական հեռուստատեսություն հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդն այսօր ներկայացրեց ԱՄԵԿ Պլյուսի հեռարձակման 3 այլ ընտրանքային տարբերակ։ Դրանք Մեսրոպ Մովսիսյանի ասելով, թեև բավականին բարդ և թանկ են, սակայն իրատեսական։ Եթե գործընթացը բարեհաջող ընթանա, այդ ամենը կարելի է 6 ամսվա ընթացքում կազմակերպել։ Առաջարկվող տարբերակներից մեկը ներկայացնում է ԱՄԵԿ Պլյուսի միաժամանակյա հեռարձակում թվային, արբանյակային և կայքեջի միջոցով։ Սա ամենաթանկ տարբերակն է և արժե շուրջ $1,350,000. Մյուս երկու տարբերակները առանձին են՝ արբանյակային և կայքեջով։ Այս ամենն իրականություն դարձնելու համար ի պաշտպանություն ԱՄԵԿ Պլյուսի ստեղծված ժողովրդական հեռուստատեսությունը շարունակում է դրամահավաքը։ Դրամահավաքը, որի համար մենք կոչ ենք անում շարունակելու մասնակցելու այդ ակցիային, մեր հանրությանը նպատակաուղված է առաջին հերթին նոր ծրագրեր որակյալ ծրագրեր ստեղծելու համար, որը որ հիմք կհանդիսանա առաջ գնալու։ Այն հաղորդումները, որոնք հանրությունը պահանջում է, պետք է հնարավորինս տեղ գտնեն ԱՄԵԿ Պլյուսի եթերում, լինի դա ինտերնետային եթեր, թե արբանյակով հեռարձակող։ Իդեպ ժողովրդական հեռուստատեսությունը ԱՄԵԿ Պլյուսի եթերում կնգրկվի իբրև առանձին ծրագիր։ Պատկերացնենք, որ ԱՄԵԿ Պլյուսը հեռարձակվելու է օրվա մեջ 10 ժամ։ Այդ 10 ժամվա մեջ այդ ժողովրդական ծրագիրը կարող է լինել 3, ասենք, ժամ։ Եվ այդ ծրագիրը, երբ կհեռարձակվի, կունենա հատուկ լոգո։ Հոգաբարձուների խորհուրդն այսօր հանդես եկավ նաև հայտարարությամբ, որով կոչ է անում հանրությանը միանալ դրամահավաքին ու ակտիվ նպաստել իր պահանջները բավարարող հեռուստաընկերություն ունենալու գործին։ Նարինե Իրիցյան, Հասմիկ Ֆարոյան, IPF-ը։